Խորհրդարանում կայացած քվեարկության արդյունքում Նիկոլ Փաշինյանը չի ընտրվել Հայաստանի վարչապետի պաշտոնում, ապահովելով երկրում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման հնարավորությունը։ Պատերազմի ընթացքում իրավիճակի մասին բաց ներկայացնելը նշանակում էր սպառել դիմադրության ռեսուրսը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է, թե պատերազմի ընթացքում իրավիճակի մասին ինչու բաց չի ներկայացվել։ Ադրբեջանցի զինծառայողները 44-օրյա պատերազմի ավարտից հետո խոշտանգել և սպանել են 19 հայ գերիների։ Գրել է Միեդում գերիների և ռազմագերիների շահերի ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանը, նշելով, փաստերի առնչությամբ դիմել են մարդու Եվրոպական դատարան։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանն ազգային անվտանգության ծառայությունում հարցաքննվել է, որից հետո նրան մեղադրանք է առաջադրվել պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակելու հատկանիչներով։ Արցախի նախագահ Ռայք Հարությունյանը որպես ՎԿ հարցաքննվել է Արցախի սահմանադրական կարգը տապալելու մասով նախատեսված հանցագործության հատկանիչներով հարուցված քրեական գործով։ Միայն ազատ ու պրոֆեսիոնալ մամուլը կարող է դիմագրավել մարտահրավերները։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը շնորհավորական ուղերձ է հղել մամուլի ազատության համաշխարհային օրվա արթիվ։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ֆինանսավորմամբ իրականացվող փողոցաշինական ծրագրի շրջանակներում մեկնարկել են շինաշխատանքները Գյումրու Արագած թաղամասի փողոցում, տեղեկացնում է Գյումրու համայնքապետարանը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ պատվաստվել է կորոնավիրուսի դեմ և բոլորին կոչարել պատվաստվել, նշելով, որ կա պատվաստանյութի բավական մեծ պաշար։ Նշեք, որ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 145-ով։ Շիրակի մարզը 1500 դեղաչափ AstraZeneca և 342 դեղաչափ Sputnik V պատվաստանյութ է ստացել։ Պատվաստման գործընթացը սկսվել է ապրիլի 15-ից, այսօրվա դրությամբ պատվաստվել է 272 քաղաքացի։ Գյումրու կենտրոնական գրադարանը համալրվել է նոր գրքերով։ Նոր գրքեր ձեռք բերելու հարցը քննարկվել է և Գյումրի համայնքի ավագանու հավանության ներաժանացել 2021 թվականի ապրիլի 14-ին կայացած ավագանու լիստում։